Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան խոհանոցն է։ Շատ ուրախ եմ և շնորհակալ, որ մեզ հետ եք։ Շատ շնորհակալ եմ, որ հետևում եք մեր հաղորդումները։ Ողջույններս իմ բոլոր, բոլոր, բոլոր հեռուստադիտողներին, հատկապես Սփյուռքի մեր բարեկամներին և մեր երկրի բոլոր հեռուստադիտողներին։ Շատ ձեր այդ ակտիվությունը, ձեր այդ խորհուրդները, բարեկամներ, մեզ օգնում են։ Շարունակեք այդպես ակտիվ մասնակիցը լինել մեր հաղորդումների և կտեսնեք, որ այն կդառնա էլ ավելի օգտակար, էլ ավելի բովանդակալից։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել ուտեստներ մեր ազգային խոհանոցից և ընդհանրապես ուտեստներ, որոնք մեր կարծիքով կօգնեն ձեզ և այն օրը, որ արդեն դեք լուծում չեք ունենա, թե ինչ պատրաստեք, հենց այս ուտեստները ձեզ կօգնեն և դուք կպատրաստեք լավ ուտեստներ ձեր ընտանիքներում, ինչու չէ նաև հանրային սննդի օբյեկտներում։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա իմ հյուրն է հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, Ֆիջի ռեստորանի ավագ խոհարար Զվարթ Գասպարյանը։ Ողջույն, Զվարթ։ Ողջույն, Սեդրակ։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալություն։ Ինչ ենք պատրաստելու այսօր։ Հավով ապուր, հավով պանրով ապուր։ Հավով պանրով ապուր։ Եվ ուզում եմ բոլոր բաղադրությունը նշենք, բաղադրությունը։ Հավի կրծքամիս։ Հավի կրծքամիս, գազար, գազար, կարտոֆիլ, կարտոֆիլ, գլուխսող, ժառայուղ, կարագ, այո։ Եվ վերջում և լավ տրամադրություն։ Այո։ Իսկ հավի կրծքամիսը արագ նախապատվի կրծքամիս։ Անպայման։ Գնացինք, տրամադրությունը կա, մթերքները կան, ուրեմն գնացինք պատրաստելու։ Ինչ կվստահես ինձ։ Սոխը դու կտրատի, գազարը ես։ Սոխը ես կտրատեմ, գազար։ Ես կարող եմ գազարն էլ կտրատել, ասում եմ, որ շատ լավ գազար եմ կտրատում։ Լավ։ Վերցնում ենք մի փոքր ձեթ։ Մի փոքր ձեթ, մի քիչ ժառայուղ, և կարագ։ Սառեցրած։ Մեր եղանակին։ ԵՒ սոխը։ Այդ արանք ու չբերեցին, գթալ կարելի է։ Այո, խնդրեմ։ Մինչ կլինի, ես կտրատեմ հավի կրծքամիսը խորանարդիկներով։ Ես ավելացնեմ գազարը։ Օհ, անուշ բուրմունք տարածվեց։ Այո։ Կարելի է նաև մի թեթև համեմել կամ միսը գցելուց։ Համեմենք։ Միսը սոխառած հետ մի քիչ պիտի տապակենք, հա։ Անպայման։ Կեղևապատում ենք մի քիչ միսը։ Այո։ Աղ։ Փոքր։ Կարմիր պղպեղ։ Սև բիբար։ Աղ, սև և կարմիր պղպեղներ։ Հավի կրծքամիսը համեմում ենք։ Համեմում ենք, մի փոքր էլ քարի համեմով, որով այն շատ սազում է հավին։ Ես սիրում եմ, երբ հավը համեմված է լինում քարի համեմունքով։ Շատ լավ։ Կարտոֆիլը կտրատենք, չէ՞։ Այո։ Ահա։ Մինչև մի քիչ, մի փոքր տապակվի միսը։ Եվ կարտոֆիլը լցնենք։ Այո։ Ավելացնում ենք ջուրը։ Փակում ենք բերանը։ Այո։ Եվ ինչքան պիտի սպասենք։ Մինչև կարտոֆիլը եփվի, այսինքն 10 րոպե, 8-ից 10 12 րոպե, այո։ Բարեկամներ, 8-ից 10 րոպե հետո կհանդիպենք, կարտոֆիլը եփված կլինի և մենք կշարունակենք արդեն մեր ուտեստի պատրաստել։ Սպասենք։ Ահա, բարեկամներ, 8 րոպեն անցավ եւ արդեն կարծում եմ պատրաստ է։ Ինչ համեմունք պիտի անենք։ Քանի որ արդեն պատրաստ է, անջատելուց 3 րոպե առաջ, 2 րոպե առաջ մենք կավելացնենք մոցարելլա տեսակի պանիր։ Իսկ կանաչիներ չենք ավելացնում։ Կանաչին վերջում կավելացնենք, սամիթ ու մի քիչ համեմ։ Սամիթ ու համեմ։ Եվ սամիթին եւ համեմին մենք պայմանական անուն ենք տվել նրբահամ կանաչիներ, նրանց համը մեզ համար նուրբ է։ Այո։ Ավելացնենք կանաչին։ Ուզում եմ, որ դու ավելացնես այդ կանաչին։ Իմ ձեռքը պիտի կպնի։ Այո։ Ասպես, թող կպնի։ Փակեցինք։ Եվս 1 րոպե եւ կանջատենք։ Վերջ, տեսնենք թե ինչ եղավ, ինչ եղավ մոցարելլա պանրի հետ։ Ցանկալի է, որ պանիրը ամբողջությամբ չհալվի։ Ահա։ Կիսահալված։ Այո, դեռ քանի որ ինքը այ այս կարգավիճակում։ Այ այս դժվար կարգավիճակում, մանիր, մանիր իմ ճախարակ։ Լավ չարչարեց այս սուպիկը քեզ։ Չէ, ամենևին այն շատ Իսկ առանց չարչարելու որևէ լավ բան չի լինում։ Չի լինում։ Մեր հեռուստադիտողներին խորհուրդ տանք։ Յուրաքանչյուր աշխատանքի ժամանակ չարչարվեք, լավ չարչարվեք եւ արդյունքը կլինի լավ, գոնե այսպիսին։ Ուտեստը պատրաստ է, բարեկամներ, ապուր մոցարելլա պանրով, հավանաբար իտալական ապուր։ Արաքս թռչնաֆաբրիկայի կրծքամսով։ Իտալա-հայկական։ Լավ, խնդրեմ, քո ցանկությունները մեր հեռուստադիտողներին, Զվարթ ջան։ Կուզենամ, որ հաշվի առնեն, որ ավելի շատ ուտեն ապուրներ։ Ավելի շատ ապուրներ ուտեն։ Ապուրները ընդգրկեն, ապուրներ ընդգրկեն իրենց ճաշացանկում, որովհետև նրանք շատ կարևոր են։ Մենք հիմա անտեսում ենք ուտելիքի այդ կարևորագույն հատվածը։ Շատ շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, այսքանն էր այսօրվա համար։ Ուզում եմ, որ յուրաքանչյուր հանդիպում լինի արդյունավետ եւ ունենա նպատակ։ Իսկ մեր նպատակը, ինչպես միշտ գիտեք, որ այն է, որ մենք լինենք էլ ավելի հայեցի, էլ ավելի առողջ, էլ ավելի երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Բարեկամներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել Ֆիջի ռեստորանի տնօրինությանը այս հիանալի հնարավորությունը ստեղծելու համար։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն, բարեկամներ։ Հավով եւ պանրով ապուր։ Հավի կրծքամիս 200 գրամ, պանիր 300 գրամ, գազար 50 գրամ, կարտոֆիլ 80 գրամ, սոխ 60 գրամ, ձեթ 20 գրամ, յուղ 20 գրամ, աղ, պղպեղ։ Բարեախորժակ։